Նիկոլ Փաշինյանի խոսքով Հայաստանի ներգաղթի գործընթացը պետք է լինի ինստիտուցիոնալ ու համակարգված։ Նա ընդգծել է, որ այսօրվա Հայաստանի կառավարման հիմքում այնպիսի գաղափարաբանություն է, որը ոչ թե իշխանությունն է պարտադրել հասարակությանը, այլ ձևավորվել է ժողովրդի պահանջներից եւ հետագայում դարձել կառավարող ուժի քաղաքականության հիմքը։ Ի տարբերություն 2014 թվականի, նույնիսկ 2019-20 թվականների, այսօր հայրենադարձման միտումները ավելի վստահ են դառնում, այդ թվում խաղաղության օրակարգի եւ հաստատված խաղաղության շնորհիվ, որովհետեւ սա նույնպես գործոն է, որը մենք անպայման պետք է հաշվի առնենք, եւ նաեւ մենք հիմա ավելի ու ավելի շատ ենք կենտրոնացած Հայաստանի Հանրապետության այսօրվա եւ ապագայի այն ընկալման վրա, որը մենք ձևակերպել ենք իրական Հայաստանի գաղափարախոսության մեջ։ Ադրբեջանական գերության մեջ գտնվող Լեռնային Ղարաբաղի նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը դիմել է բոլոր իրավապաշտպաններին եւ բարի կամքի մարդկանց։ Լրատվամիջոցներից մեկին աուդիո հաղորդագրություն է փոխանցվել Դավիթ Բաբայանի ընտանիքի միջոցով։ Խոսելով հայերի դատավարության մասին, Բաբայանը ձևակերպել է, թե սա մի թատրոն էր, որի սցենարը գրված էր նախօրոք։ Նույնիսկ չհամարձակվեցին տարրական սխալները շտկել։ Օրինակ, վերջին նիստում ներկայացնելով ներկաներին, երբ թողեցին այդ վճիռները ուժի մեջ, իմ պաշտպաններին ներկայացրեցին 5 կազմով, այն դեպքում, երբ նրանք փոխվել էին այս դատավարության ժամանակ, այսինքն ոչ միայն հարկ չհամարեցին ստուգել, այլ նաև չհամարձակվեցին փոխել նախօրոք գրված սցենարը, նույնիսկ շտկել այն սխալները, որոնք այնտեղ կան։ Բաբայանը ուղերձում շեշտում է, որ սա զուտ ֆորմալ մի փուլ էր, որը պետք է անցնեինք, որպեսզի հետագայում այն օգտագործենք միջազգային դատարան դիմելու համար։ Ուրեմն քաղաքացիներ չէին մասնակցում, մասսա չկար այսպես հանրության ներկայացուցիչներ, այն դեպքում երբ որ առաջի աջային դատարանում մոտ 200-300 հոգի ամեն անգամ ներկա էին։ Իհարկե նրանք բոլորը սելեկտիվ ձևով էին, ուրեմն բերվում այնտեղ հատուկ ավտոբուսներով, մենք տեսնում էինք դա։ Բացի դրանից ըստ որոշ տվյալների նաև լավ արձակում էին իրենց, բայց այս անգամ չկար ոչ մեկը, ինչի որովհետև նրանք երևի տեսնում են պատճառներից մեկը այն է, որ ինչպիսի չարաշահումներ են կատարվում այնտեղ, տեսնում են իրենց կողմի թույլ դիրքերը, մեր ինքնապաշտպանությունը եւ մեր համառությունը եւ այդ ինքնապաշտպանության որակը եւ բնական այս ամենը ներթափանցում է նաեւ իրենց հասարակություն, ուզած չուզած, հետեւաբար արգելել են այդ մարդկանց մասնակցությունը։ Այն շատ հետաքրքիր է, որ այնպիսի գաղափարներ են շրջանառության մեջ դրում, որ անհնարին է ուղղակի դա պատկերացնել։ Անվտանգության խորհրդի քարտուղար Ալեն Սիմոնյանը օգոստոսի 19-ին ընդունել է Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Աբրահամ Համադեին։ Զրուցակիցների քննարկումների առանցքում են եղել տարածաշրջանային զարգացումները, ինչպես նաև TRIP նախագծին վերաբերող հարցերը եւ երկկողմ հետաքրքրություն ներկայացնող այլ թեմաներ։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հերթական ստուգայցն է կատարել Պաշտպանության նախարարության զորամասերից մեկում։ Զինված ուժերում կարգապահության մակարդակի բարձրացումը մեր առաջնահերթություններից է, գրել է նախարարը եւ տեղադրել գիծ տեսանյութ։ Ազգային ժողովում միջադեպերը կրում են շարունակական բնույթ, այս անգամ էլ փոխխոսնակ Վահագն Ալեքսանյանը անվտանգության աշխատակիցներին կոչ է արել Ուժեղ Հայաստան խմբակցության падգամավոր Դավիթ Ղազինյանին հանել նիստերի դահլիճից, պարբերաբար ընդդիմադիր падգամավորին նկատողություն անելով, որ տեղից չխոսի։ Խորհրդարանական ընդդիմությունն էլ բողոքում է նրանից, որ ընդդիմադիր падգամավորների ամեն մի ելույթից հետո իշխանական փոխխոսնակները մեկնաբանություններ են անում։ Ղազինյանը դուրս եկավ նիստերի դահլիճից, դուրս եկան նաև ընդդիմադիր երկու խմբակցությունների ներկայացուցիչները։ Падգամավոր Դավիթ Ղազինյանի նկատմամբ կիրառվում է կարգապահական տույժ, մեկ նիստում խոսափողից հանդես գալու իրավունքից զրկում։ Падգամավոր Դավիթ Ղազինյանի նկատմամբ կիրառվում է կարգապահական պատասխանատվություն, հեռացում միջև տվյալ օրվա ավարտը կայանալիք նիստերից, զրկելով այդ ընթացքում դահլիճում ներկա գտնվելու իրավունքից։ Դուրս եկեք դահլիճից, պարոն Ղազինյան։ Ես խնդրում եմ, որպեսզի անվտանգության աշխատակիցները մոտենան եւ դուրս անեն падգամավոր Դավիթ Ղազինյանին։ Շատ լավ, իրենք ինքը դուրս է գալիս, ինքը դուրս է գալիս։ Հարգելի գործընկերներ, ինքը դուրս է գալի, թողեք դուրս գա։
Անցած 7 տարիների ընթացքում մեր հարաբերությունները Եվրամիության հետ էապես խորացել են։ Լրագրողների հետ զրույցում ասել է իշխանական падգամավոր Արման Եղոյանը։ Ըստ падգամավորի համագործակցությունը եղել է անվտանգային, ռազմական, քաղաքական եւ այլ ոլորտներում։ Դրանցից առանցքայինը Եղոյանը համարել է եվրոպական դիտորդական առաքելության գործունեությունը մեր երկրում։ Մենք ահռելի մեծ աշխատանք ենք տարել։ Ընկերներ, ես ձեզ մի բան ասեմ, էլի, բազմաթիվ բաներ են տեղի ունեցել օրենսդրական մակարդակում, ենթաօրենսդրական մակարդակում, որոնք բխել են Հայաստան-Եվրամիություն գործընկերության համաձայնագրից, որոնք, գիտեք, այդքան չի թմբկահարվել եւ սննդի անվտանգության ոլորտում եւ, չգիտեմ, հանրային դատաիրավական բարեփոխումների հետ կապված եւ թմբկահարում եք ԵՄ-ի հետ կապված։ Որովհետեւ դրանք տեխնիկական, մի քիչ գիտեք, դրանք տեխնիկական հարցեր են, օրինակի համար սպառողների շահերի պաշտպանության տեսանկյունից Եվրամիության ստանդարտները իրանք այդպես, գիտեք, այդպես մեծ տարերով տրաֆարետային գովազդի ենթարկելու համար չեն։ Իրանք միտված են փոխելու մեր ամենօրյա կյանքը, բարձրացնելու մեր կյանքի որակը եւ բազմաթիվ բարեփոխումներ այդ առումով կատարվել են եւ դուք չեք հերքի, չէ՞, օրինակ, որ հիմա օրինակ Հայաստանի Հանրապետությունում կյանքի որակը հիմա է ավելի մոտ Եվրամիության ստանդարտներին, թե սրանից 10 տարի առաջ։ Մի խումբ քաղաքացիներ բողոքի ակցիա են իրականացրել Երևանում Եվրամիության գրասենյակի դիմաց։ Արդարադատությունը չպետք է լինի քաղաքական հաշվեհարդար։ Ոչ բռնապետությանը, ազատություն քաղբանտարկյալներին պաստառներով ու կալանավորվածների նկարներով նրանք պահանջել են աջակցել Հայաստանում իրենց ձևակերպմամբ քաղբանտարկյալների ազատ արձակմանը։ Իրականում մենք նշել ենք մասնակի փոխհատուցում, որպեսզի աշխարհագրական որևէ խոչընդոտ չունենան, եթե ցանկանում են բնակվել Երևան քաղաքում, որտեղ բնականաբար վարձավճարները ավելի բարձր են, կստացվի, որ մենք փոխհատուցում ենք դրա փոքր մասը, բայց մարզային բնակավայրերում կլինեն նաև բնակավայրեր, որ ամբողջությամբ կփակի վարձավճարը, շուկայի ուսումնասիրությունը մի փոքր արել ենք մինչև գինահաստատելը, նաև տեղեկություն ունենք, որ նման ընտանիքներ կան, այս պահին էլ բնակվում են մարզերում։ Այս տարի լոլիկի մթերման խնդիրներ չեն սպասվում, այս մասին հայտնել է էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը։ Արտաշատի պահածոների գործարանը պատրաստ է մթերել բնակիչների առաջարկած ամբողջ ծավալը, մթերման գինը սահմանվել է 40-ից 80 դրամ։ Նախարարը նշել է, որ սա տեղական արտադրողներին աջակցելու կառավարության քաղաքականության շրջանակում է։ Ռոսելխոզնադզորը Հայաստանից սպասում է սանիտարական ստուգումների արդյունքների եւ ձեռնարկված միջոցների մասին տեղեկության եւ ԵԱՏՄ վետերինարական եւ բուսասանիտարական պահանջների պահպանման վերաբերյալ ձեռնարկված միջոցառումների հաշվետվության։ Գերատեսչությունը հավելել է, որ հայկական կողմից ակնկալում է ԵԱՏՄ պահանջների պահպանման հատուկ ծրագիր։ Հիշեցնենք, Ռուսաստանի գյուղատնտեսության նախարար Լուտը հայտարարել էր, որ Հայաստանը կկարողանա վերականգնել ագրոպարենային արտադրանքի մատակարարումները նախկին ծավալով միայն ԵԱՏՄ վետերինարական եւ բուսասանիտարական չափանիշների խիստ պահպանման դեպքում։ 2026-ի հունիսի 30-ի դրությամբ Հայաստանի պետական պարտքը կազմել է 5.1 տրիլիոն դրամ, տարեկան կտրվածքով այն նվազել է 3.9%-ով։ Կառավարության պարտքը կազմել է 5.11 տրիլիոն դրամ, արտաքին պարտքը 2.44 տրիլիոն դրամ, ներքին պարտքը 2.68 տրիլիոն դրամ։ Դոլարային արտահայտությամբ պետական պարտքը կազմել է 13.9 միլիարդ դոլար։ Տարեկան համեմատությամբ դոլարային պարտքն էլ աճել է 0.35%-ով։ Երևանում վաղ մանկության կրթության ոլորտում նախատեսվել է գործարկել Հայաստանում առաջին 6-ից 12 ամսական երեխաների խումբը։ Խմբի համար արդեն մշակվել են համապատասխան սննդի նորմատիվները, իսկ փորձնական ծրագրի արդյունքներով նախատեսվել է ընդլայնել մսուրային ծառայությունները։ Կառավարության հաջորդ ծրագրով թիրախ է սահմանվել նաև 5-ից 6 տարեկան երեխաների նախադպրոցական կրթությունը պարտադիր դարձնելը։ Պետական իրավունքի վկայականի համար հանձնելիք քննությունից առաջ քաղաքացիները պարտավոր են լինելու կրթություն ստանալ ավտոդպրոցներում։ Ներքին գործերի նախարարը ավտոդպրոցների եւ հաշվառման քննական ծառայությունների ոլորտի ներկայացուցիչների հետ հանդիպման ժամանակ խոսել է վարորդական իրավունքի տրամադրման համակարգի կատարելագործման մասին եւ ֆիքսել վերը նշված փոփոխության հնարավորությունը։ Նախարարը նաեւ խոսել է ավտոդպրոցներում կրթական բաղադրիչի ուժեղացման մասին։ Փորձագետների կարծիքով սպասվելիք փոփոխությունը դրական ազդեցություն կունենա երթևեկության որակի վրա, բայց պետք է ջանքեր գործադրել, որպեսզի ավտոդպրոցներում կրթությունը չվերածվի թղթավաճառության։
երկու խնդիր։ Առաջինը, որ վերահսկողություն նորմալ լինի ոչ թե հիմիկվա տեխնոլոգիական կետերի պես, ավելի հաճախ մարդիկ փողը տալիս են, թուղթը վերցնում գնում են։ Եվ երկրորդը, ոչ լիցենզավորման process-ում հանկարծ չգործեն կողմնակալ մոտեցումներ, այսինքն այնպես պայմաններ չդնեն, որ արդյունքում բազմաթիվ փոքր, բայց որակյալ ավտոդպրոցներ օրինակ չկարողանան բավարարեն այն պահանջները, որոնք կներկայացնեն, որ վերջում հանկարծ երկրում ընդամենը 2 ավտոդպրոց Ոստիկանությունը տարբեր բնակավայրերի ավելի քան 10 հավաքատեղիում շրջայցեր է իրականացրել, հայտնաբերվել եւ ոստիկանության բաժիններ են ներկայացվել 266 անձինք։ Միջոցառումների ընթացքում հայտնաբերվել են նաեւ թմրամիջոցներ, կանեփի թփեր, դանակներ եւ զենք զինամթերք։ Ոստիկանությունը նշում է, որ նման կանխարգելիչ միջոցառումները պարբերական բնույթ են կրում։ Ադրբեջանը 3 ռուս լրագրողների նկատմամբ հետախուզում է հայտարարել։ Բաքուն մեղադրում է Իվան Կնյազևին, Սեյմոն Ուրալովին եւ Ալեքսեյ Չադայևին Ադրբեջանի համանդրական կարգը բռնի տապալելու եւ երկրի տարածքային ամբողջականությունը խախտելու կոչերի մեջ։ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության ներկայացուցիչ Զախարովան խոսելով այս մասին նշել է, որ Ադրբեջանի տեղեկատվական դաշտում մշտապես առկա են Ռուսաստանի նկատմամբ ոչ բարեկամական բնույթի նարատիվները։ Նա նաեւ ընդգծել է, որ անհրաժեշտության դեպքում Ռուսաստանը կապահովի իր լրագրողների օրինական իրավունքների պաշտպանությունը։ Մեր ադրբեջանցի գործընկերներին բազմիցս առաջարկել ենք, որ նրանք մասնագիտացված խորհրդակցությունների ժամանակ քննարկեն տեղեկատվական միջավայրի բարելավման հարցերը առանց քաղաքականացման կամ լրատվամիջոցների աղմուկի։ Ադրբեջանը CNN-ի դիմաց հայց է ներկայացրել Միացյալ Նահանգների Դաշնային դատարան, այս մասին հայտնել են ադրբեջանական լրատվականները։ 2026 թվականի հունիսի 5-ին CNN-ի հրապարակած հոդվածում նշվում էր, որ Իսրայելը օգտագործել է Ադրբեջանի տարածքը Իրանի դեմ ռազմական եւ հետախուզական գործողություններ իրականացնելու համար։ Հոդվածի հրապարակումից հետո ադրբեջանական կողմը պաշտոնապես պահանջել է, որ CNN-ը հերքի այդ լուրը եւ ուղումներ կատարի նյութում։ Այս վերջին պատերազմը ցույց տվեց, որ օտարուժերն ու օտարերկրյա բազաները ոչ միայն չկարողացան ապահովել անվտանգություն, այլ փոխարենը վերածվեցին անվտանգության խաթարողների։ Այս մասին հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարար Արաղչին։ Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմակայաններ չունեցող երկրներն ավելի քիչ վնաս են կրել, մինչդեռ օտարերկրյա բազաները չեն կարողացել պաշտպանել նույնիսկ իրենց շահերը հարձակումներից, ձևակերպել է պաշտոնյան։ Իմ կարծիքով այս պատերազմը շատ արդյունավետ էր անվտանգության եւ քաղաքական հարցերի նկատմամբ տարածաշրջանային մոտեցումների, ինչպես նաեւ Իրանի հետ համակեցության ձևի փոփոխության առումով։ Կարծում եմ տարածաշրջանի երկրների միջև ստեղծվել է ավելի ճշգրիտ եւ ճիշտ ըմբռնում։ Պարսից ծոցի տարածաշրջանում անպայման պետք է լինի կոլեկտիվ անվտանգություն։ Ուկրաինայի պաշտպանության նախկին նախարարը խոսել է երկրում ընտրությունները վերսկսելու եւ շարունակվող պատերազմի պայմաններում օրինական եւ անվտանգ մեխանիզմ գտնելու անհրաժեշտությունից։ Ընդունելով հանդերձ, որ պատերազմի ժամանակ ընտրությունների կազմակերպումը բարդ է, Ֆեոդորովը հրապարակված տեսաուղերձում նշել է, որ անհրաժեշտ է քվեարկելու հնարավորություն ապահովել ինչպես զինվորականների, այնպես էլ արտերկրում գտնվող միլիոնավոր ուկրաինացիների եւ առաջնագծին մոտ բնակվող քաղաքացիների համար, ինչպես նաեւ երաշխավորել ընտրությունների անվտանգությունն ու արդյունքների նկատմամբ վստահությունը։ Ժողովրդավարությունը չի կարող Ռուսաստանի պատանդը լինել։ Մենք հենց դրա համար ենք պայքարում, որ մնանք ազատ եվրոպական պետություն։ Ժողովրդավարական գործընթացները չեն կարող անորոշ ժամանակով դադարեցված մնալ Ռուսաստանի ներխուժման պատճառով։ Բրիտանացի արքայադուստր Դիանայի եղբայրը պատրաստվում է գիրք հրատարակել քրոջ կյանքի մասին, խոստանալով բացահայտել ճշմարտությունը Դիանայի մահվան 30-րդ տարելիցին ընթառաջ։ Դիանայի հուղարկավորության ժամանակ նրա եղբայրը քննադատել էր թագավորական ընտանիքին։ Հրատարակչական տնօրենը նշել է, որ սա լինելու է պատմական նշանակություն ունեցող գիրք։ ՆԱՏՕ-ի ուժերը Ռումինիայում լայնածավալ զորավարժություններ են անցկացրել։ Եվրոպական երկրներից ավելի քան 1000 զինծառայող է մասնակցել։ Զորավարժանքի ընթացքում փորձարկվել է Ուկրաինայի սահմանակից Ռումինիայի վրա Ռուսաստանի հնարավոր լայնածավալ հարձակմանը դիմակայելու եւ այն հետ մղելու կարողությունը։ Մոսկվան հարձակման վերաբերյալ ունեցած մտավախությունը անհիմն է համարել, ակտիվացած նախազգուշացումներն էլ սարսափ պատմություններ որակել։ Պարզվել են 3 նոր Հաճն քաղաքում վերամբարձ կրունկի ճոպանի կտրվելու ու տարայի ընկնելու հետևանքով մահացածների եւ վիրավորի ինքնությունը։ Ինչպես հայտնում է Գագիկ Շամշյանը, 40-ամյա Գարիկ Մ եւ 37-ամյա Միսակ Վոն աշխատանքները կատարելիս կանգնած են եղել Աշկար ՍՊ-ին պատկանող կրունկավար 61-ամյա Վարդան Բ-ի կողմից շահագործված King Kong մագնիշի ավտոկրունկի բետոնի համար նախատեսված տարայի վրա։ Երկուսն էլ մահացել են տարայի ամրալարը պոկվելու եւ բարձրությունից ընկնելու հետևանքով։ Մեկի մահը գրանցվել է տեղում, մյուսինը հիվանդանոցի ճանապարհին։
Իսկ Կոտայքի մարզի բնակիչ 23-ամյա Վալերի Հ-ն մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Ֆոտոլրագրողի տեղեկություններով մահացածները ու վիրավորը աշխատում են Աշկար ՍՊԸ-ում որպես բանվոր, նրանք համագյուղացիներ էին, իսկ շինարարական աշխատանքները քննիչի որոշմամբ ժամանակավորապես դադարեցվել են։ Շիրակի պետական համալսարանի ռեկտորը Գյումրիում ինֆինիթիով վրաերթի է ենթարկել հետիոտնին, վերջինը տեղափոխվել է հիվանդանոց, դեպքը տեղի է ունեցել օգոստոսի 14-ին Շիրակի մարզում։ 69-ամյա Երվանդ Սերոփյանը ինֆինիթիով Գյումրի քաղաքի Անի թաղամասի Պարուհ-Սևակ փողոցում Հակոբ Մծբնեցի եկեղեցու դիմաց վրաերթի է ենթարկել 63-ամյա Մարտին Սիմոնյանին։ Մահվան ելքով վրաերթ է տեղի ունեցել Կոտայքի մարզում։ 23-ամյա վարորդը ռուսական համարանիշներով Volkswagen-ով վրաերթի է ենթարկել 38-ամյա հետիոտնին։ Վերջինը տեղում մահացել է։ Դեպքը տեղի է ունեցել օգոստոսի 18-ին։ Volkswagen-ի վարորդը ռազմիկ է եղել։ Երևան-Սևան-Իջևան ավտոճանապարհին վրաերթի ենթարկված է 38-ամյա Նորայր Ան։ Գագիկ Շամշյանի տեղեկացմամբ վրաերթը տեղի է ունեցել դեպի Երևան ընթացող ճանապարհի հանդիպակաց գոտում, քանի որ դեպի Երևան ճանապարհի այդ հատվածը ասֆալտապտվում էր ու երթևեկությունը տեղի էր ունենում հանդիպակաց։ Volkswagen-ի վարորդն էլ այն վարել է բավականին արագ, քանի որ հարվածի վայրից մոտ 40 մետր հեռավորության վրա է հայտնաբերվել մահացածը, իսկ ավտոմեքենան էլ մոտ 150-ից 200 մետր հեռավորության վրա։ Երևանի 103 շտապօգնության բժիշկները օգնել են ընտանիքի անդամների կողմից փողոցում հայտնված անօգնական կնոջը։ Օգոստոսի 18-ին ահազանգ է ստացվել, որ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում Հայաստան կինոթատրոնի դիմաց գտնվող զբոսայգում քաղաքացին անօգնական ընկած է գետնին եւ անհրաժեշտ է բուժօգնություն։ Օպերատիվորեն ժամանել են Երևանի 103 շտապօգնության բժիշկները, ովքեր տեղում անհրաժեշտ բուժօգնություն ցուցաբերելուց հետո ըստ դեպքի վայրում հավաքված քաղաքացիների մոտ 29 տարեկան կնոջը պատգարակով մոտեցրել են շտապօգնությանը, ինչից հետո տեղափոխել Երևանի մասնագիտացված հիվանդանոցներից մեկը։ Դեպքի վայրում հավաքվածները նշել են, որ կինը տևական ժամանակ անօգնական է եղել այգում։ Մի քանի անգամ բնակիչները ահազանգել են թաղապետարան, աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն, որպեսզի գան ու նրան տեղափոխեն խնամքի կենտրոններից մեկը, բայց ոչ մի դրական պատասխան չի ստացվել։ Ըստ բնակիչների, ընտանիքի անդամները տունը վաճառել են ու մեկնել արտերկիր, իրեն էլ թողել են փողոցում Բախտի քմահաճույքին։ Բնակիչները մտահոգություն ունեն, որ կինը հիվանդանոցից դուրս գրվելուց հետո կրկին կհայտնվի փողոցում անօգնական վիճակում, պատկան մարմինների անտարբերության պատճառով։